Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի հետևորդներ, ասացին, որ համալսարանի երկրորդ մուտքով, հետևում մուտքով արդեն դուրը բաց է և ուսանողները կարողանում են դուրս գալ և միանում են երթին։ Այստեղ անհնազանդություն է քաղաքացիների և ոստիկանների միջև։ Կարակ զանգեք ամբյունի վարիշ, դեկան, ձեր գործ ընկերներին, ասեք ձեր մուտքը հնարություն չի տրվում, կարակ զանգեք, թե բոլորը երևի չեն էլ պատասխանի է ձանգերի, հիմա կարակ ասեք, որ իրավունք հովա, որ ես դուրը պակա, կրթական հաստատություն է, չէ? Ես է չգիտեմ։ Հա, դուք ինձ մեզ եք տալի թարցը։ Բայց դա օրինական չէ։ Հիմա իմ աշխատավայրն ինալ ճանապարհը փակա։ Հիմա ինչ իմ անաս, ինչի համար։ Ներքին կանոնադրություն։ Կանոնադրություն։ Երագույնը հաղթելու է սև ու սպիտակին։ Մեր գործն է, համարձարն է, որ դուք հայտարարել եք, որ ող ուզում է թողգա միանաք, հայտարարել եք, ճիշտ է։ Մենք չենք ասել, որ որ ռեկտրը, որ ռեկտորատ ուզումա, կարող է դրները պակել։ Դուք երեք հայտարարել եք, ով ուզում է թողգա, կարող եք ինձ լսել։ Կարող եմ լսել։ Ով ուզում էր գար իրենց կամքն էր։ Նրանք, ովքեր եկել են այստեղ և պետական քննություն է գնում, դուք իրավունք չունեք ներս մտնելու և նրանց հրարելու, դուրս տանելու, ով ուզեցել է, արդեն եկել է։ Դուք իրավունք չունեք շենքի ներս մտնելու, ով միացա, կարող եմ պատասխանել։ Այլևս ես պատասխանել, ես իմ ասացած եմ, դուք իրավունք չունեք։ Քաղաքացիների իրավունքն է, դրները, երբ որ ռեկտորատը դրները բացում է, դուրս եք։ Մենք ենք մեր համալսարանի շենքն է, մենք որոշենք եւ ներողություն, պատուհաններից ուսանողները ասում էին, որ ուզում ենք մասնակցել, բայց դռները փակած էին։ Այդ ուսանողը կարող էր առավոտյան գալ, չգալ համալսարան, հարգելիս դա եմ ասում, ուսանողներին հայտարել եք, վաղը դասադուլ է, ինչու է եկել և պատուհանից ասում, որ ուզում եմ գալ, կարող եք ինձ այդ անտրամաբանական դիրքորոշման պատասխանը տալ, եթե նա պիտի գար, նա համալսարանի շենք չէ։ Շարժումը հասել էր արդեն ձեր համալսարանի մոտ, ասում է փակ է, չենք կարող։ Մոտ, ովքեր որ եկել են դասի, մենք պատասխանատու ենք այդ ուսանողների համար, որտեղ նրանց ծնողները ուղարկել են այստեղ դասի և խնդրում եմ մի հրհարեք ուսանողներին, նրանք ովքեր դրսում են, իրենց գործն է, խնդրում եմ… Հեսեք դուրը բաց է, ով պիտի գար եկավ, գնաց է… Սրպազան հայրը նաև այնտեղից ձեզ էր դիմում, լսել եք։ Չէ, այնպսի աղմուկ էր, ինչ էր ասում։ Ինչ էր ասում, Սրպազան։ Ճիշտ է, իհարկե ճիշտ է ասում։ Եվ ասում էր, հորդորում էր, որ բացեք դռները, որ… Դռները փակ են եղել, որպիսի պետական քննությունը չխանգարվի։ Հիմա ով ուզում է գնում է, ով ուզում է գալիս է։ Դուրս է գալիս, դուրս է գալիս։
գալու մենք չենք պատմում։ Ավարտեք, ավարտեք, մենք այլ ասելիք չունենք։ Բայց մի արեք այսպես, դուք դրսում ով եկելը իրենց իրավունքն է, մենք չենք բռնանում, բայց ովքեր դասեր եկել, նրանց իրավունքն էր պիտի պահեք։ Ինչի նման է, սա կրթական հաստատություն է, ոչուկա չէ։ Thank you.